Եթե պարզվեց, որ պապիկդ ա սպանել հորս, ուրեմն մենք իսկապես չենք կարող միասին լինել։ Ես այս հարցին լուծում կտամ։ Չէ, հորքույր, ես էլ չեմ կարող սենց նստել սպասել, գնամ Միքայելի հետ խոսեմ, թող ինքը մի բան ձեռնարկի։ Հենրիին խոստացել էիր, որ ոչ ոք չի իմանա ձեր հանդիպման մասին։ Հա, խոստացել էի։ Բայց եթե հանկարծ երեխուս մի բան լինի, ոչ ես ինձ կներեմ, ոչ էլ Միքայելը ինձ կների։ Ինչ ես Սեմի հորը սպանել։ Ահա, ձյաձ Միկո։ Հա, բայց ինչի համար, ձյաձ Միկո, որ մեղքիս համար։ Երկու անգամ դեմքիդ ծիծաղեցի, քեզ տված կարաս ինձ խաբես։ Ասա, Անգելինա ջան, ոնց ես։ Այնքան վատ եմ, որ հիվանդանոց եմ ընկել։ Ոնց։ Ո՞ր հիվանդանոցում ես։ Մեկը ինձ հաղորդագրություն էր ուղարկել, գիտեք, Աննա Բագրատովնա։ Ձեր տղեն ձեզանից ա սովորել ձեռները երկարացնել։ Շախունցները կարողանում են իրենց պաշտպանել, տղա ջան։ Նենց չի, Բերբերյաններն էլ ինքնապաշտպանվելուց հեռու են։ Ինչ ասել։ Վերջին զանգ, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։ Միացիր մեզ, բաժանորդագրվիր մեր սոցիալական հարթակներին և ստացիր հնարավորություն առաջինը տեղեկանալու մեր նոր նախագծերի մասին։ Այլ կերպ ասած, բաժանորդագրվիր, ծանուցվիր և վայելիր լավագույնը։